Ինչ գործակարգավորականն անցնելը, տեղեկացնեմ, որ մենք ունենք նոր նշանակումներ. Մերի Մարկարյանը, որով իմ խորհրդականը այժմ զբաղեցնում է Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի մարդկային ռեսուրսների կառավարման վարչության պետի պաշտոնակատարը. Արմեն Առաքելյան, Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի արտաքին ձևավորման և գովազդի վարչության պետի պաշտոնակատարը. Եվ Սաշա Կատվալյանը, Երևանի քաղաքապետի խորհրդական. Շնորհավորում եմ ձեզ և ինչպես միշտ հուսով եմ, որ համատեղ ուժերով և վստահ եմ, որ կգնանք առաջ։ Հիդրոմետ ծառայություն։